հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը վերջ է դնելու այն բոլոր խնդիրներին, որոնց մասին այսօր այստեղ խոսեցինք եւ քաղաքի տարբեր մասերում խոսվում է, որովհետեւ կա պարզ ճշմարտություն, որ Սամվել Կարապետյանը ինչ ասում, անում է, ինչ խոստանում, դառնում է իրականություն։ Հետևաբար, հենց այս վախից թույլ Նիկոլ Փաշինյանը վախենում է, որպեսզի Սամվել Կարապետյանը լինի ազատության մեջ, բայց նա չի կարողանալու փոխել ամբողջ ժողովրդի կամքը, ցանկությունը, ովքեր որ իրապես տեսնում են, որ այս ամբողջ տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանը ինչ ասել, ինչ խոստացել է, իրականություն չի դարձել։ Նրանք մեզ խոստանում էին դեօկուպացված Արցախ, նրանք մեզ խոստանում էին ժողովրդավարական երկիր, նրանք մեզ խոստանում էին բարեկեցիկ կյանք։ Այս ամենը, որ դուրս գա նրանք իրենց այս շենքից, կտեսնեն, որ իրականություն չի, որ պարզ քաղաքացու կյանքը շատ ավելի բարդ է այսօր, որ պարզ քաղաքացին ընդամենը ցանկանում է ապրել արժանապատիվ Հայաստանում եւ ոչ թե խոնարհված թուրքի առաջ կամ Թուրքիայի նախագահի գիրքը գրկած ղեկավար ունենա։ Սա մեզ համար մեր արժանապատվության հարցն է, եւ Սամվել Կարապետյանը, Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը Հայաստանը դարձնելու է ուժեղ, մեջքներս ուղղելու ենք եւ լինելու ենք ավելի ուժեղ մեր տարածաշրջանում։ Ազատություն Սամվել Կարապետյանին։ Ազատություն! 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 Հենո։